բայց հիմնական պատճառը դա չէ։ Հիմնական պատճառը չի կարող, ասենք, Թումանյանի ուժում ճանապարհը մի հարկած ունենք, լորդու կամատանի ճանապարհը կառուցենք, հետո այդ ճանապարհը ինչ քան կիլոմետր, մոտ 30 կիլոմետր։ Այդ ճանապարհը հետո շահագործել ա պետք։ Ցավալի է, բայց մեր համայնքերի սովորիչակով արթանա ամիզորը շամուտը լորդը չեն կարող նույնիսկ իրենց ճանապարհի հարվածը սպասարկել շահագործել։ Ճանապարհը կառուցելու մի բան է շահագործել, միայն բան է։ Իսկ երբ ես այդ ամբողջը խմբավորում եմ, այդ հնարավորություն ստեղծում եմ, որ այդ քունը կարողանա ինչ-որ մեքենա գնել, տրակտորային համակարգ գնել, որ կարողա փոսարկումներ անի ժամանակ ընթացքում շահագործի ջրահեռացում անի, այդ ճանապարհը կապանել ա պետք մենք կառուցենք ու չի։ Մենք բազմաթիվ օրինակներ ունենք, երբ որ համայնքում բնակավայրում կառուցվել այսօր մասին ա խոսքը, ընդհանրապես ես մեջ չեմ ունենք կարող նախարարին դիմել, որ շվեցարական դոնորային կազմակերպության միջոցով կառուցվելու մանկապարտեզ, բայց ցավալի է, որ մեր համայնքը մանկապարտեզ չի կարող շահագործել, որտեղ այդ միջոցները չունի, մեկ նույնիսկ մանկապարտեզ պահել։ Ունենք խոշորացված համայնք։